Կալանավորված է եղել նրա համար, որ ընդհանրապես նա հայտարարել է, որ եթե քաղաքական ուժերը կամ գործիչները չեն կարողանում անհրաժեշտ ձևով աջակցել հայ առաքելական Սուրբ եկեղեցուն, մենք դա կանենք մեր ձևով։ Այդ մեր ձևով հայտարարությունը գործող իշխանությունը բնութագրել է որպես իշխանությունը բռնազավթելու կոչ եւ Սամվել Կարապետյանին ապօրինի կալանավորել են։ Ոտարապես չգիտեմ 6 ամիս թե ինչքան նա եղել է կալանավորված, գուցե ավելի շատ։ Հիմա տնային կալանքի մեջ է Սամվել Կարապետյանը եւ նա հնարավորություն ունի հայտարարություններով հանդես գալ տնային կալանքի պայմաններում այս դատական նիստը եւս ապօրինի դատական նիստ է, որովհետեւ անմեղ մարդուն գործարար ազգային մեծ բարերար Սամվել Կարապետյանին կալանավորել են եւ ապօրինաբար դատական process-ներ են անցկացնում, բնականաբար նրա կողմնակիցները, նրա գաղափարակից ու թիմակից ընկերները այստեղ են։ Ես էլ իմ ընկերների հետ միասին այստեղ ներկա ենք աջակցելու, բարոյական աջակցություն ցուցաբերելու Սամվել Կարապետյանին ու նրա հարազատներին։ Պարոն Բազյան, մենք երեք տեսանք ինչ կատարվեց, անգամ կանանց են բերման ենթարկում, նպատակ ունեն կալանավորելու, չգիտեմ, բարի կամքի դրսևորում էր, թե ուղղակի իրենք կխայտարակվեին, եթե փոքր նորածին երեխա ունեցող մորը Գոհար Հումաշյանին հանկարծ կալանավորեն, ամեն դեպքում մենք տեսնում ենք, որ այս իշխանությունը անցել է բոլոր կարմիր գծերը։ Ուղղակի խիստ դատապարտելի է փոքրիկ երեխա ունեցող կրծքի երեխայի մորը կալանավորել, ձերբակալել, խիստ դատապարտելի է այդ երևույթը։ Բնականաբար մենք դատապարտող հայտարարությամբ ենք հանդես եկել Հայոց աշխարհազար ռազմաքաղաքական միավորման անունից, խստիվ դատապարտում ենք գործող իշխանության այդպիսի ուրեմն վարվելակերպը, գործելակերպը, որոնք մեր քաղաքացիներին ապօրինաբար ում մտքով ում ասես կարող են տանել կալանավորել առանց հաշվի առնելու մարդու կարգավիճակը, առողջական վիճակը, տարիքը, սեռը եւ այլն։ Պարոն Բազյան, ինչ է կարծում, հնարավոր է իսկապես հաղթել այս իշխանությանը, որը պատրաստ է ամեն ինչի գնալ իր աթոռները իշխանությունը պահելու համար։ Նիկոլ Փաշինյանը լեղապատառ է լինում իշխանությունը կորցնելու վախից, որովհետև նա շատ լավ գիտի ինչ է կատարվելու իր հետ, երբ նա կորցնի իշխանությունը։ Որևէ իշխանություն հավերժ չի։ Ես ուզում եմ հուսադրել մեր ժողովրդին, որ այս առաջիկա խորհրդարանական ընտրություններին իմ հաշվարկներով եւ սոցիոլոգիական հարցումները դա են ցույց տալիս։ Ազգային ժողովում խմբակցություններ ունենալու 4 քաղաքական ուժ։ Դա նիկոլական ապազգային իշխանությունն է, օգտագործելով իրենց ֆինանսական միջոցները, լրատվամիջոցները, ընտրակեղծիքների տեխնոլոգիաները, ադրբեջանա-թուրքական ալյանսի արտաքին աջակցությունը անպայման կունենան խմբակցություն ազգային ժողովում։ Բայց խմբակցություն կունենա ազգային ժողովում եւ ամենամեծ խմբակցությունը Սամվել Կարապետյանի ուժեղ Հայաստան դաշինքը, Ռոբերտ Քոչարյանի Հայաստան դաշինքը կունենա խմբակցություն եւ Գագիկ Ծառուկյանի դաշինքը կունենա խմբակցություն։ Այս 3 ուժերը Գագիկ Ծառուկյան, Սամվել Կարապետյան եւ Ռոբերտ Քոչարյանի միավորվելու են։ Սամվել Կարապետյանը դուրս է գալու, փաստաբանն այդպես է պարզաբանել, Ռուսաստանի քաղաքացիությունից, մնալու է միայն Հայաստանի քաղաքացի, նա չի լինելու ընտրական ցուցակում եւ նրանք կարող են ընտրել Հայաստանի վարչապետ։ Հաջորդ վարչապետը լինելու է Սամվել Կարապետյանը, իսկ Նիկոլ Փաշինյանը եւ նրա գաղափարակից ու թիմակից ընկերները դատապարտվելու ենթարկվել են Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված կարգով դատական պատասխանատվության։ Հիմա մնում է, որ հուսանք, որ մեր ժողովուրդը հունիսի 7-ին կգնա ընտրության եւ ճիշտ ընտրություն կկատարի, որ թուրքական դրածոները հանկարծ մեծամասնություն մեծամասնությունը հասկացել է, որ իրեն խաբել են։ 18 թվականին Նիկոլ Փաշինյանը ստահոդ խոստումներ եւ անիրականանալի խոստումներ տալով մեր ժողովրդին եկավ իշխանության 2 տարի անց, 2 տարի 3-4 ամիս անց սկսվեց պատերազմ եւ այդ պատերազմում 20 թվականի սեպտեմբերի 27-ին առավոտ գիշերով պատերազմը սկսվեց եւ այդ պատերազմում մենք պարտություն կրեցինք, որովհետեւ հայկական զինված ուժերի գլխավոր հրամանատարի հանդիսան Նիկոլ Փաշինյանը, ով ինչպես նաեւ իր շատ գործընկերներ չեն ծառայել բանակում եւ ոչինչ չէին հասկանում ոչ բանակից, ոչ էլ պատերազմից։ Եվ կան փաստացի տվյալներ, որ Նիկոլը պայմանավորվել է Ալիևի հետ, որ Ադրբեջանը հարձակվի Արցախի վրա, ինքը լինելով հայկական զինված ուժերի գլխավոր հրամանատար, այնպես անի, որ մենք պարտություն կրենք ու ինքն Արցախը հանձնի Թուրքին։
նա միշտ Արցախը համարել է բեռ Հայաստանի վրա եւ արգելել է բոլոր պետական մարմիններում արտասանել, ուրեմն արտաբերել Արցախ բառը։ Նրա համար Արցախը դա Ղարաբաղ է, Ղարաբաղն էլ Ադրբեջան է։ Այդպես է նա մտածում եւ վերջերս էլ մի պատվիրակություն էր գնացել այսպես կոչված քաղաքասարակության ներկայացուցիչներ Ադրբեջանում, Գաբալա քաղաքում հանդիպումներ եւ այլն, մի խոսքով ցույց են տալիս, որ իբր թե արդեն խաղաղություն է հաստատված եւ պատվիրակություններ են գնում գալիս, բացի դրանից մենք տարփողում են ծորեն ենք ներկրել Հայաստան ամիսներ առաջ, հետո բանից պարզվեց, որ այդ ծորենը 3-րդ, 4-րդ կարգի ծորենը եւ պիտանի է միայն որպես անասնակեր, հայտարարեցին, որ կառավարությունը այդ ծորին ներկրման հետ կապ չունի, այդ ծորենը ներկրել է Սամվել Ալեքսանյանի մասնավոր ընկերությունը։ Այսպիսի բազմաթիվ ուրեմն խաբեություններով փորձում են, ասենք, նորից ժողովրդին գրավել իրենց կողմը։ Հանդիպումներ են գնում գյուղերում, խոստանում են մանկապարտեզներ կառուցել, ասֆալտապատել ճանապարհները, սուտ խոստումներ են այդ ամեն ինչը։ Հանրությունն արդեն գիտակցել է, որ 18 թվականին իրենք խապնվել են հուսալով, որ այդ ապազգային իշխանությունը ուրեմն իրականացնելու է օրենքի գերակայություն, իրական արդարադատություն եւ քաղաքացիների իրավահավասարություն։ Այսօր չկա քաղաքացիների ոչ սոցիալական հավասարություն, ոչ էլ քաղաքական իրավահավասարություն, չկա օրենքի գերակայություն եւ չկա իրական արդարադատություն։ Այս ամենը կեղծիք է, ներկա դատը կեղծիք է։ Շնորհակալություն, պարոն։